փետրվարի 20-ին ավտովթարը տեղի ունեցել Երևան քաղաքում։ Երկու մեքենաներ Արշակունյանց պողոտայում բախվել են, որոնցից մեկի վարորդը դերասանուհի Լիկա Սալմանյանն է եղել։ StarNews.am-ը զրուցել է դերասանուհու հետ, վերջինս մանրամասները ներկայացրել։ Ավտովթարը տեղի ունեցել ոչ իր մեղավորությամբ։ Անցորդին զիջելու համար կանգնել էի անցումի մոտ, մեկ այլ մեքենա եկել և հարվածել իր մեքենայից։ Մեր մեքենան հարվածից մի քանի մետր այն կողմը գնացել, ասել է Լիկան։ Նա նշել է, որ արդեն տանն է, իր հետ ամեն բան լավ է, սակայն գլխի հատվածում հարված է ստացել։ Վերջինս նաև նշել է, որ մյուս մեքենայի վարորդը և մեքենայում գտնվող երեխան հոսպիտալացվել են։